ուղղությամբ Երևանի քաղաքապետի տեղակալ Սուրեն Գրիգորյան։ Պարոն Գրիգորյան, խնդրեմ։ Շնորհակալություն։ Ավագանու հարգելի անդամներ, հարգելի գործընկերներ, ինչպես գիտեք, հոկտեմբերի 10-ին ըստ օրենքով սահմանված կարգի, ընտրական օրենսգրքով սահմանված կարգի, ավագանու կողմից պետք է ընտրվի Երևան քաղաքի քաղաքապետը։ Առաջի դեպքն է գործող օրենսդրության պայմաններում, որ քաղաքապետ չի նշանակվում ուժերից մեկի 50%-ից ավելի ձայն հավաքելու արդյունքում, ուստի ուսումնասիրելով կանոնակարգը ավագանու գործընկերների հետ եւ մասնավորապես պարոն Գալջանի հետ, իրավաբանական վարչության հետ, պարզ դարձավ, որ մանրամասն կանոնակարգում այդ նիստի, թե ինչպես պետք է այդ նիստը անցկացվի, կանոնակարգում ցավոք բացակայում է։ Բացի այդ, մենք ունենք հիմա օրենքում, օրինակ մի դրվակ ընդամենը նշեմ, որ չնայած բաց քվեարկությանը, նշված է, որ քվեարկությունը պետք է անցկացվի քվեաթերթիկներով, եւ կոնկրետ թե ինչպես այդ գործընթացը պետք է ապահովվի, նշված չէր։ Առաջին հերթին կանոնակարգի փոփոխությունները ուղղված են հենց այդ գործընթացը կանոնակարգելուն։ Բացի այդ, քանի որ կանոնակարգը երկար ժամանակ չէր փոփոխվել օրենսդրության փոփոխման պայմաններում, նաև այս առիթը օգտագործելով մի շարք թերություններ կանոնակարգի շտկվել են եւ համապատասխանացվել են օրենքին։ Ընդհանուր առմամբ այսքանը, եթե ավելի մանրամասն ինչ-որ կոնկրետ կետով հարց կա, սիրով կլսեմ, կպատասխանեմ ձեր հարցերին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Գրիգորյան, խնդրեմ գրանցվենք հարցերի համար, հարցեր զեկուցով։ Ունենք մեկ հարց, Անի Խաչատրյան, խնդրեմ։ Պարոն Գրիգորյան, այդ քվեաթերթիկներով քվեարկելու մասը, բայց մենակ Երևանում չի այդ խնդիրը, չէ՞, ինքը համատարած բնույթ է գրում, որովհետև նույն մեղրիկ ընտրություններին մենք այդ խնդիրն ունեցել ենք, մարդիկ բաց գրում էին անուն ազգանունը տակը թերթիկի վրա, որովհետև գրած էր պետքա թերթիկի վրա քվեարկես, ինքը այսինքն օրենքում է, չէ՞, խնդիրը, ոչ թե Երևանի օրենքը։ Այո, Տիկին Խաչատրյան, բայց այդ օրենքում դա սահմանված է, բայց թե կոնկրետ գործընթացը ինչպես պետք է կազմակերպվեր, պետք է սահմանվեր կանոնակարգում, որը չկար, եւ այսօրվա ընդունվելիք որոշումը հենց այդ կանոնակարգումների սահմանմանն է ուղված, բայց ես չեմ բացառում, որ մենք հետագայում կարող ենք ազգային ժողովի գործընկերների մոտ այս հարցը բարձրացնել, ընդհանուր այս խնդիրը լուծել, բայց հանուն արդարության նաեւ նշեմ, որ անմիջապես ընտրություններից առաջ օրենքում ինչ որ ամենաաննշան փոփոխությունը հաճախ շահարկումների առարկա է դառնում, համար մենք համարեցինք, որ ամեն դեպքում հիմա կազմակերպենք այնպես, ինչպես օրենքով, գործող օրենքով նախատեսված է, հետագայի համար կարող ենք այդ հարցը բարձրացնել, եթե ազգային ժողովի մեր գործընկերները ես մեր դիրքորոշումը կկիսեն, արդեն համապարփակ օրենսդրական փոփոխություններ կարծում եմ կկատարվի։ Համարեց դա իհարցում, որտեւ ինքը ոնց որ ձեր քառնենք մենք մեզ բաց քվեաթերթիկով քվեարկելը, որ նա չի կա տես հասկացողություն։ Լավ, շնորհակալություն։ Շնորհակալություն, Տիկին Խաչատրյան, այլ հարցեր չունեն գրանցված եւ հարակի ձեկուցող իրավական հարցերի մշտական ազգային նախագահ Մարատ Թոխյան։ Շնորհակալություն, ազգային ժողովի դրական եզրակացություն։ Շնորհակալություն, պարոն Թոխյան, հարցեր հարակի ձեկուցողին ձեռքով, խնդրեմ, եթե ունենք։ Չունենք հարցեր եւ հարգելի գործընկերներ, գրանցվենք ելույթների համար։